Շարունակում է նաև Մարիամի վերաբերյալ քրեական գործիքնությունը, դատական ըստերի կարգավորի քննությամբ հայտնել օքերեն ներկայացել դատական ըստերը։ Քանի որ պաշտպաններից մեկը դատական ըստերի դակրիցումը դատանը խնդիր չի տեսնում և շարունակում է գործիքնությունը։ Պաշտպան դատական տրանսպորտի դավիճումը պարտավորության նախարարության միջոցով դատական ըստեր 15-15 միանա պատմում։ Շատ լավ։ Ըստ ապացույցների հետազոտման ցավալի հերթը մեղադրյալի հարցաքննությանն են, արեկարիաբուկի կանքներ։ Ձեզ պարզաբանում եմ, որ իրավունքներ ցուցմունք չկա, սակայն եթե ցանկանում եք ցուցմունք տալ, պարզաբանում եմ քրեական օրենքով նախատեսված քրեական պատասխանատվության մասին ցուցմունք տալու համար։ Պարզ է։ Ցանկանում եք ցուցմունք տալ։ Պատասխանում եմ ձեր հարցին։ Պաշտպանական կողմն է նա հարցերը հողում։ Խնդրեմ, պարոն Անդրեաս։ Չէ, ձեր հարցին ցուցմունք տալու։ Ցուցմունք տալու դեպքում չէ։ Այդ մի հատ հարց եք տվել։ Այո, կամ ոչ պետք է պատասխանել։ Պատասխանում եմ ձեր հարցին։ Արգելի հանրություն, ինչպես տեղյակ ինձ որպես այս իշխանությունների անհարմարություններ պատճառած ընդդիմադիր չի, շուրջ 6 տարի ապօրինի կալանավորել են և դատում են քրեական օրենսգրքի 329-րդ հոդվածով։ Ինձ մեղադրում են, որ ես իբր ատելություն եմ քարոզել բոլորի կողմից սիրելի իշխանության նկատմամբ։ Ինձ կալանավորելու պաշտոնական հիմքն այն է, որ ազատության մեջ լինելով շարունակեմ քննադատել իշխանություններին։ Նախ և առաջ ցանկանում եմ հրապարակային պարզաբանել, թե ինչ է իրենից ներկայացնում 329-րդ հոդվածը, որը դարձել է այս իշխանության համար ընդդիմախոսների, այլախոհների լրացնելու գործի։ Ձեր ուշադրության եմ ներկայացնում ԵԹԹՎ 2012 թվականի հոկտեմբերի 3-ի թիվ 1900-2012 բանաձևը, ըստ որի հստակ և միանշանակ տրվում է քաղաքական բանտարկյալի սահմանումը։ Բանաձևում սևով սպիտակի վրա գրված է. ԵԹԽՎ-ն վերահաստատում է իր աջակցությունը քաղաքական բանտարկյալի հետևյալ չափորոշիչներին։ Ազատությունից զրկված անձը պետք է համարվի քաղաք բանտարկյալ, եթե անձի ազատազրկումը խտրական է համեմատած այլ անձանց հետ պայմանավորված ուշադրություն նրա քաղաքական հայացքներով։ 4-րդ կետ։ Այս բանաձևին իթիվս այլ երկրների միացել և կողմ է քվեարկել Հայաստանի Հանրապետությունը։ Կարծեմ Լևոն Զուրաբյանը պատվիրակ։ Ներկայացված լուսանկարներում Հայաստանում մինչ այսօր 329 հոդվածով մեղադրված բոլոր անձինք են։ Նրանցից երկուսը սորոսական Սաշիկ Սուրթանյանը և հայտնի իշխանական ակտիվիստ Ռուստամ Ավագյանը, որի դեպ հրապարակում իշխանական ցույցի ժամանակ կոչ էր անում ֆոտորել հղիներին ու չբերներին, ովքեր կհանդգնեն թթու խոսք ասել իշխանության հասցին։ Նրանք նույնիսկ մեկ ժամով չեն ազատազրկվել։ Սաշիկ Սուրթանյանը նախաքննության և դատաքննության ընթացքում ոչ միայն կալանավորված չէր, այլ հանգիստ շրջագայում էր աշխարհով մեկ։ Այստեղ նախապես կանխելով այն պատճառաբանությունը, որ ես ասել եմ լավ եմ արել էլի կանեմ այդ խոսքս, ասեմ, որ Սաշիկ Սուրթանյանը նույն արտահայտությունը կրկնում էր ամենատարբեր ամբիոններից, այդ թվում նաև Նյու Յորքում մարկի ամբիոնից, իր ատելության խոսքը պատճառաբանելով որպես իրավապաշտպան գործունեություն և խոստանում է, որ շարունակելու է այդ գործը։ Այդքան նույնական է հանդում ամեն ինչ։ Ի տարբերություն իշխանական գործիչների դատարանը արձանագրում է, որ դատական ինստիտուտին ուշացում ներկայացավ Պաստաբան Մելիքյանը, շարունակվում է մեղադրելի ցուցմունք։ Ի տարբերություն իշխանական գործիչների, լրիվ այլ մոտեցում է ընդդիմադիրների պարագայում։ Ես, Նարեկ Մարյանս, որ նույն հոդվածով եմ մեղադրվում, անհետև հորինված պատճառաբանություններով շուրջ 6 ամիս կալանքի տակ եմ։
Իսկույն հոտվածով մեղադրվող բժիշկ պրոդյուսեր Արմեն Գրիգորյանին ոչ միայն կալանավորեցին, այլ նաև սպանեցին դատարանի դահլիճում։ Կալանավորվածների և չկալանավորվածների միակ տարբերությունն իրենց քաղաքական հայացքներն են։ Հյուրայիններին ամենաթողություն, իսկ դիմադիրներին բան։ Սա այս իշխանության կարգախոսն է։ Ես ունի չեմ անդրադառնում իշխանական պատգամավոր Արթուր Հովանեսյանի հայտին, ով հրապարակային սպառնում էր կտրել քաղաքական այլ հայացքներ ունեցող քաղաքացիների լեզուները։ Չեմ ներկայացնում Անդրանիկ Դովլացյանին, ով ատելության հարոզ է այժմ իրականացնում հայ առաքելական սուրբ եկեղեցու և դրա հետևորդների նկատմամբ։ Չեմ ներկայացնում Նիկոլ Փաշինյանին, ով հարբած վիճակում հայտարարում էր, որ եկել է քաղաքացու վրեժի ժամանակը, այլախոհներին անվանում էր շնավարոտ ռուսպրծուտներ և խոստանում էր հրել ասֆալտներին և գործյուկ երցնել։ Չեմ անդրադառնում, որովհետև այս և նման բազմաթիվ այլ դեպքերով քրեական գործեր նույնիսկ չեն կարոցվել։ Գիտեք ինչու՞, որովհետև վերջիններս իշխանական քաղաքական հայացքների կրող ու իրականացնող են։ Հետևաբար, քրեական օրենսդրության գրքի 329-րդ հոդվածը վերածվել է ընդդիմադիրներին լռեցնելու, կալանքով պատժելու, այլախոհ քաղաքացիների շրջանում իշխանության նկատմամբ վախ տարածելու դասական ռեպրեսի գործիքի։ Հաշվի առնելով վերոշ հարաբերյալը, ես, Նարեկ Մարյանս, առաջին հիշեցնում եմ, որս ռասիզմի և անհանգստության եվրոպական ազգաժողովի թիվ 15 ընդհանուր քաղաքական հանձնարարականի մեջ բերում եմ։ Խիստ կարևոր է, որ ատելության խոսքի մասին օրենքները պետության կողմից չօգտագործվեն, կրկնում եմ, պետության կողմից չօգտագործվեն քաղաքական այլախոհությունը ճնշելու կամ ընդդիմությանը լրացնելու համար։ Մեջ բերման ավարտ։ Երկրորդ, այս պահից սկսած դատաքննության նույնիսկ այս փուլում արդեն հրապարակայնորեն ապացուցված և հաստատված եմ համարում իմ նկատմամբ քաղաքական հետապնդման և իմ քաղբանտարկյալ լինելու փաստը դրանից բխող բոլոր հետևանքներով։ Երրորդ, այսուհետև որևէ իմաստ չեմ տեսնում այս դատավարական թատրոնում իմ մասնակցության, հատկապես որ արդեն այս փուլում կանխատեսելի է այս այսպես կոչված դատավարության երկը և հանրությանը պարզ երևում է պրոցեսի քաղաքական պատվիրատուն և շահառուն։ Չորրորդ, քանի որ այս դահլիճում իրավաբանությունը տեղ չունի, այսուհետև չակերտավոր դատավարության հետագա ընթացքում իմ վարքը, հայտարարությունները կլինեն բացառապես քաղաքական դիմույթում։ Հինգերորդ, հաշվի առնելով վերոնշյալը, հրաժարվում եմ ինձ առաջադրված մեղադրանքի շրջանակներում ցուցմունք տալուց, քանի որ մինչև այս պահն իմ իրավունքների բազմաթիվ և առարգական խախտումներով ընթացող գործընթացում իրավաբանությունն իր տեղը զիջել է քաղաքական հաշվարկներին։ Վեցերորդ, իմ պաշտպաններին խնդրում եմ այս հայտարարությունը ուղարկել ԵԽԽՎ 1900 բանացերի միացած երկրների Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված դեսպաններին։ Շնորհակալություն։